հարգելի գործընկերներ, իրավաբանությունը պահպանողական գիտությունը, իրավագիտությունը եւ նաեւ իրավական պրակտիկան միշտ ձգտում է այդ պահպանողականության մեջ լինել, սակայն մենք պետք է նկատի ունենանք, որ աշխարհը առաջ է գնում, տեխնոլոգիաները առաջ են գնում եւ պետք է նաեւ իրավական պրակտիկան համապատասխանի այդ տեխնոլոգիաներին, ավելին նաեւ առանձին դեպքերում կարողանա քայլ առաջ լինել այդ տեխնոլոգիաներից։ Այս իրավակարգավորման շրջանակն է, մենք քայլ առաջ չենք, այլ վերականգնում ենք, այսպես ասած, տեխնոլոգիական արդարությունը, որովհետեւ իրավական տեսանկյունից իրավական գործընթացները կազմակերպելու համար տեխնիկական սարքավորումներից մենք բավականաչափ չենք օգտվում, եւ իմ գործընկերը շատ ճիշտ ժամանակին վերել է այս նախագիծը, մենք շատ ենք քննարկել եւ ես անգամ զարմացա, որովհետեւ այս նախագիծը դեռևս շուտ պետք է ընդունվեր եւ չպետք է հետ գնար նորից գար, ես այն ժամանակ եմ արտահայտել իմ կարծիքը, իհարկե որոշակի առաջարկություններ արվել են եւ շատ լավ է, որ գործընկերն այս առաջարկությունները ընդունել է, սա նաեւ նախատեսված էր իհարկե նախկին քրեադատավարական օրենսգրքով, այն փաթեթում, որը դեռևս չի ընդունվել, սակայն քանի որ շատ է ձգձգվում քրեադատավարական օրենսգրքի ընդունումը, գործընկերը շատ ճիշտ առաջ մի քայլ առաջ բերել է եւ որ առաջ մենք պետք է սա ընդունենք, եւ շնորհակալություն եմ հայտնում իմ գործընկերներին պետաիրավական հանձնաժողովում, որ դրական եզրակացություն են տվել եւ կոչ եմ անում բոլորիս դրական քվեարկություն ապահովել։ Ասենք որ լավ բան բերում ենք, երկու ձեռքով կողմ ենք, շնորհակալություն։ Վիկտոր Ենգիբարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ մի փոքր այլ թեմայից։ Երեք Freedom House հեղինակավոր միջազգային կազմակերպությունը հրապարակել է մոլորակի բոլոր պետությունների քաղաքական և անհատական ազատությունների ցուցանիշը, որտեղ հերթական անգամ, սա նորություն չէ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր ցուցանիշով անգամներով գերազանցում է Ադրբեջանին։ Ավելին 2019 թվականի գնահատականով Լեռնային Ղարաբաղը գրանցել է առաջընթաց, երկու կետով միջդեռ Ադրբեջանը գրանցել է հետընթաց։ Սա շատ կարևոր է մեզ համար, մեր կարևորագույն թեզերը ամրապնդվում են, Լեռնային Ղարաբաղը ունի առաջընթաց, ընտրական գործընթացների հետ կապված կառավարչական գործընթացների խոսքի և դավանանքի ազատության, կազմակերպությունների և հիմնադրման իրավունքի տեսակետից, օրենքի գերակայություն և անհատական իրավունքներ։ Այս կոնտեքստում երկու կարևոր թեզ արժե, որ մենք հնչեցնենք ազգային ժողովի ամբյունից։ Առաջինը, ժողովրդավարությունները չեն պատերազմում և հետևաբար ժողովրդավարությունները նաև աջակցում են միմյանց միջազգային հարաբերություններում։ Այս առումով մենք կարևորում ենք ժողովրդավարական բոլոր պետությունների աջակցությունը Լեռնային Ղարաբաղին և Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Եվ երկրորդը, առաջիկայում Արցախում տեղի են ունենալու ընտրություններ, խորհրդանական և նախագահական, և սա կարևոր է, որ մենք արձանագրենք, այն իմաստով, որ Արցախի ընտրությունները ևս մեկ անգամ համոզվում ենք, անվտանգության գործոն են Արցախի և ողջ տարածաշրջանի համար։ Եվ ուրեմն մեր Արցախի հայրենակիցներին մաղթենք խաղաղ, արդար և ազատ ընտրություններ, որտեղ մենք նույնպես որպես դիտորդ, գոնե ոչ առկա, ապա հերակա անպայման մասնակցել ենք, շնորհակալություն։